Վեքշաբթի երկու հետաքրքիր օրեր։ Առաջինը մեծ տոնի կամ Հիսուսի հառության 8-րդ օրն էր, որ մեծ տոն էր եկեղեցում։ Երկրորդը, որ այդ օրը նոր ստեղծած Կիրակի բառի անունի Աստծո շաբաթը փոխելու օրն էր։ Այսինքն երկու տոն իրար հետ էր, դրա համար կոչվում է կրկնազատիկ։ Մեկը ուրեմն Հիսուսի հառության տոնն էր, որ ամեն կիրակի եկեղեցին տոնում է, հաջորդը շատ հետաքրքիր տոն էր, որ Հիսուսի զատկվա կամ հառություն առնելու տոնի 8-րդ օրն էր, որովհետև այդ օրերը 8-ը օր էր տևում տոնակատարությունը։ Ես այսօր մի հետաքրքիր բանի մասին եմ ուզում ձեր հետ զրուցել։ Բոլոր քրիստոնյաները, մարդը, որ քրիստոնյա դառնում, մի քանի բան պետք է իմանա անշուշտ։ Դրանցից մեկը նաև, որ Աստված մեզ գնել է, ոչ թե ոսկիով, արծաթով, ոչ թե թանկարժեք քարերով, ապա Հիսուս Քրիստոսի արյունով։ Երկրորդ բանը, որ մարդը պիտի իմանա, որ մենք այսօր Քրիստոսի արյան զորությունով, Քրիստոսի մահվան և հառության զորությունով, մենք հավիտենական կյանք կարող ենք ստանալ, ունենալ մեղքերի թողություն և քավություն։ Սրանք ճշմարտություններ են, որ մարդը չի կարող փոխել։ Քրիստոնեությունը գիտական մի բան չի, քրիստոնեությունը հավատք է, բայց հետաքրքիր է, որ զուգահեռ ունի գիտական նվաճումների հետ։ Նա հիմնված է գիտական ակնառու, աշխարհում հայտնի փաստերի վրա։ Դա շատ տարօրինակ բան է։ Օրինակ, ես այդ անեկդոտը գիտեք, որ մի հատ մարդ ագռավին դրես, ես նայում, ասում են, ինչ ես անում, վանդակի մեջ ագռավը խի ես դրել, նայում ես։ Ասում ես, ստուգում եմ, տենամ 400 տարի կապրի, թե չէ։ Այսինքն չի կարա ինքը ստուգի իր կյանքի ընթացքում։ Օրինակ, ասում են, երկրագունդը 4.5 միլիարդ տարվա է ստեղծվել, այս այգը, բայց դրանք մենք անվանում ենք հիպոթեզ, որտեղ գիտությունը պահանջում է փաստեր և այդ փաստերի հիման վրա կառուցած տեսություն։ Մենք կարող ենք շատ գեղեցիկ փաստեր ասել, գեղեցիկ բաներ պնդել, բայց այդ պնդումները զուրկ լինեն հավաստիությունից, դրանք շատ տարբեր բաներ են։ Ինչի վրա է հիմնված քրիստոնեությունը։ Քրիստոնեությունը հիմնված է երկու անսասան փաստի վրա։ Առաջինը՝ Քրիստոս արյավի մեռելուց։ Ես Ռուսաստանից մի հատ դեպ պատմեմ։ Մի հատ քահանա առնում, այդ տարիներին քահանաներին ճնշած են առնում, այս քահանային բերում են, որ շուրջ ամբողջ հրապարակը լցրել է, որ խոսա։ Այս Լունաչարսկին լուս ժողկոմատի վարիչն է եղել, սա ճառը ասե, որ այդ բաները սուտ են, էսի սուտա են, էսի սուտա, Քրիստոս հառություն չի արել, էս չի արել, էս չի արել, ասում է քահանային բոլորի մոտ, մատը սենց պահում, ասում է մի ժոպե, պտի խոսա, չէ, ասում է, ես կարճ եմ խոսա, դու մի ռոպե խոս, չէ, այ մարդ, ասում է կարճ, վախացնում են, այս քահանան վերակենում, ասում է, Քրիստոս վասկրես, ամբողջ շորթը, ասում է, Վայսցինը վասկրես, հիմա մենք մի հատ փորձենք, Քրիստոս հարյավ իմեռելոց, օրհնյալ է հառությունը Քրիստոսի։ Բոլորս ասենք, Քրիստոս հարյավ իմեռելոց, օրհնյալ է հառությունը Քրիստոսի։ Ինչ լավ, քարոզը պրծավ, Քրիստոս հարյավ իմեռելոց, սա լուրջ հարց է, սա հիմնված է ավետարանական ճշմարտությունների և կատարված դեպքերի հետ։ Ես չեմ կարա դեպքը փոխեմ, ես կարամ դեպքը ընդունեմ կամ մերժեմ։ 1991 թվականին Հայաստանը անկախության քվեի արեցին,
եւ անկախացավ։ Սա դեպք է։ Լավ եղավ, որ անկախացավ, վատ եղավ, սրանք սուբյեկտիվ հասկացողություններ են, դատողություններ են։ Ուրեմն մենք գիտենք, որ Քրիստոսը 33 տարեկան հասակում մահացավ, երրորդ օրը Զատկի երրորդ օրը կամ մեկ շաբթի առավոտը հարյավի մեռելոց։ Սա դեպք է։ Երկրորդ դեպքը ես ասեմ, ինձ թվում է այստեղ լսողներից բոլորդ կհամաձայնվեք։ Մենք մեղավոր մարդիկ ենք։ Մենք ուզենք, թե չուզենք մեղավոր ենք։ Ես այն օրը վկայություն տվեցի, ոնց եմ գլխի վրա կանգնել։ Ուզում ես մեջքի վրա կանգնել։ Մի ոտի վրա է կանգնում, հետո ոտս փոխում է մյուս ոտի վրա։ Դրանից իմ մեղքերը, իմ մեղավոր վիճակը չէր փոխվում։ Իմ մեղավոր լինելը փաստ էր։ Այդ փաստի որպես վկայություն էներ, որ ես մեղք էի գործում իմ կյանքի մեջ, իմ ստեղծագործությունների մեջ, իմ էության մեջ, ես մեղքեր էի գործում, դա ապացուցում էր իմ մեղավոր լինելը։ Ինչ բան է հավատքը։ Հավատքը այս երկու մեղքերը իրար շատ հետաքրքիր սոսնձող միացնող մի բան է։ Աստծո առջև ես արժանի եմ մեծ դատապարտության։ Եվ ես այդ դատապարտությունը հոշարությամբ ընդունում եմ։ Սա հավատքը։ Եթե Աստված ինձ դժոխք ուղարկի, ես մի կանգնեմ եւ ասեմ ամեն, դու արդար ես։ Հավատքը ինչ է։ Իմ փոխարեն Քրիստոսը մեռավ, երրորդ օրը հարություն առավ, եւ նրա անունով այսօր ամբողջ աշխարհում քարոզվում է մեղքերի թողություն ու քաղություն։ Ամեն ով որ նրան հավատա, պիտի չդատապարտվի, ապա հավիտենական կյանք ունենա։ Սա հետաքրքիր մի հատ իրավիճակ է։ Այսօր եկեղեցի կարդում էր Հակոբոսի ուղերձը, մի քիչ հետո մենք կկարդանք, բայց մի ուրիշ տեղից էլ ուզում եմ կարդամ, շատ հետաքրքիր մի վիճակ է։ Երբ որ ես մկրտվեցի, այս քահանան իմ ճակատին մեռը քսեց։ Ես ուր գնամ քրիստոնյա։ Քնեմ քրիստոնյայում, վեր կենամ, եթե ես Աստծո ուխտը չեմ փախտել։ Ուխտը երկու կողմից է։ Աստված մեր այդ ուխտարեց, եւ մենք Աստծո հետ ուխտ ենք անում։ Աստված ողորմած է մեզ ներումը, եւ մենք Աստծո ողորմության համապատասխան փրկություն, խաղաղություն եւ ողորմություն ենք ստանում։ Ուզում եմ մի հատ ուրիշ տեսանկյուններ քննել ու այսօր ավարտել։ Շատ հետաքրքիր մի հատ նյութ է։ Եղբայրներ, ձեզնանից շատերը ուսուցիչներ չլինեն, իմանալով, որ մենք ավելի խիստ դատապարտություն ենք ընդունելու, որովհետև բոլորս էլ հաճախ մեղանչում ենք։ Եթե մեկը խոսքով հանցանք չի գործում, նա կատարյալ մարդ է, որ կարող է ամբողջ մարմինը սանձել։ Տես թե ինչպես են ձիերի բերանը սանձ դնում, որպեսզի նրանք մեզ հնազանդվեն, եւ կառավարում ենք նրանց ամբողջ մարմինը։ Ահա նավերը որքան մեծ են եւ սաստիկ հովերից քշվում են, բայց կառավարվում են մի փոքր ղեկով, այն ուղղությամբ, որ ղեկավարն է ուզում։ Ես վերջի, ես կարծեմ ես գիշերն էր, ուրիշտեղ որ ցերեկ էր, նավը ղեկը կորցրել էր, գնաց կառավարությունին խփեց եւ ամբողջ ցեմենտը ավիրեց, շատ քիչ զոհեր եղան, նավի մեջի մարդիկ էին զոհել։ Առաքյալը երկու, Հակոբոս առաքյալը երկու դեպք է մեզ բերում։ Առաջինը նավերը, երկրորդը մարդու լեզուն։ Եվ ասում ես, սրանք համարյան նույն բաներն են։ Եթե լեզուդ կարողանաս կառավարել, ամբողջ մարմինդ կկառավարես։ Լեզուն մի փոքրիկ անդամ է, որ մեծ բաներ է, բաներով է պարծենում, մի փոքրիկ կրակ որքան բան է հրդեհում։ Լեզուն էլ մի կրակ է, անիրավության մի աշխարհ։ Լեզուն այնպես է դրված մեր անդամների շարքում, որ ամբողջ մարմինն է ապականում և կրակով վառում է մեր գոյության ընթացքը, ու ինքը գեհենից, գեհենի կրակով է բռնված։
բոլոր տեսակի գազանները, թրչունները, սողունները, ծողուն եղողները սանձահարվել ու սանձահարվում են մարդկության կողմից։ Բայց մի մարդ չի կարող լեզուն սանձել, այն անսուսպ չար է, մահաբեր թույնով լեզուն, նրանով ենք մենք օրհնում Աստված ու հորը նրանով անիծում ենք մարդկանց, որոնք Աստծո նմանությունով են ստեղծված։ Նույն բերանից են դուրս գալիս օրհնություն եւ անեծք, եղբայրներ, սա այսպես չպետք է լինի։ Միթե աղբյուրը նույն ակից, թե անուշ, թե դառը ջուր կբխեցնի, միթե հնարավոր է եղբայրներ, որ թզենու վրա ձիթապտուղ աճի կամ որդատունքի վրա թուզ, այդպես էլ անհնար է, որ նույն աղբյուրից աղի ու քաղցր ջուր բխի։ Ես ուզում եմ մի այս բարի նուրը առության օրվա արխիվ ամփոփել մի նյութով ևս։ Այս նյութը որն է, Աստված մեզ որ կանչել է իր ողորմության համեմատ ապրելու, մեր վրա ծրագիր ունի։ Աստծո այս ծրագիրը նա է, որ մենք վերափոխվենք, վերակերտվենք, որ մենք փոխենք մեր երիտասարդությունը։ Մենք բոլորս, կարդամ հլը լսեք, ունենք զանազան բնավորության գծեր։ Բնավորության գծերը երբեմն լավն են, երբեմն չարն են։ Աստված մեզ կանչել է, որ մեր բնավորության գծերը համապատասխանեցնենք Աստծո Տարքի հետ։ Մենք ունենք վատ սովորություններ, Աստված մեզ կանչել է, որ այդ սովորության գծերը, մեր բովանդակությունը, մեր էությունը, մենք փոխենք աստվածային կերպար ստանանք։ Հաջորդը, մենք ունենք ընկալման մի օրինակություն։ Օրինակ, մարդիկ ճառեր են ասում, մեկ էլ մեկը վերակենում ասում, ասենց այս տեսանկյունից նայենք, մարդը շշմում ասում, ես ինչ հետաքրքիր բան է։ Օրինակ, հավատացյալները երբեմն չեն կարողանում հասկանալ, ընկալել, ըմբռնել կամ հավատալ մեղքերի թողությունը։ Դրա համար մենք առաջարկում ենք ուրիշ մեթոդ։ Ասում ենք, այդ ժամանակ, որ դե ժամանակ Հիսուսը քարոզում էր, մարդկային շուկա կար, մարդ էին ծախում, տղա, աղջիկ, երեխա, ով ինչ ուզում էր առնում էր։ Քրիստոսը մեզ ոչ թե ոսկեով, արծաթով, թանկարժեք քարերով առավ, ապա իր արյունով գնեց, դեսի մենք կարանք հասկանանք։ Օրինակ, այս մատիտը ոչ թե իմնա, որ ես բռնել եմ ձեռքս, կարա ուրիշին է լինի, այս մատիտը իմն է, որտեղ ես գնել եմ, մատիտի գինը տվել եմ, Աստված մեզ գնեց իր արյունով, մենք իր արյան գինն ենք։ Տիտոսի ուղերձում շատ հետաքրքիր բան ասում, ասում է, դուք վերստին, վերածնունդ ունեցաք մկրտության ավազանով, եթե դուք այդպես եք եղել, դուք էլ ձեր անձիտերը չեք, ուրեմն դուք ուրիշ մի պարտականություն ունեք, հառավորեք Աստված ձեր մարմինների մեջ, որոնք արդեն Աստծո սեփական են։ Օրինակ ես շատ անգամ ես վերջերս ես բանը ասում եմ, եւ ասում եմ, այս բանը նպաստում է Սուրբ Հոգու նորոգմանը, Սուրբ Հոգին, որ առատապես ցափվում է մեր վրա, եւ ես բանի մեջ չեմ ամեն եկեղեցու այդ աղոթքը լսել եք, ժողովրդը մերոն աղորդություն ստանալուց դուրս են գալի եկեղեցու, չեն լսում հիմնարար աղոթքը, մենք հավատացինք, զղջացինք, աղոթեցինք, մեղա եկանք, Աստված մեր մեղքերը ներեց, մենք մոտեցանք Հիսուսի մարմինն ու արյունը կերանք, ճաշակեցինք, եւ այդ մարմինն ու արյունը ստացանք, Հիսուսն եկավ մեր մեջ, որպեսզի կարողանանք համարձակ կանգնել եւ Աստծո աղոթքով խնդրել, ասել Տեր Աստված, լցրում ես Սուրբ Հոգեով, Տերը թողես բանի մեջ մեզ առաջնորդի։ Ուրեմն նրանք, ովքեր հավատում են, որ իրենց մեղքերը ներվել են, նրանք, ովքեր հավատում են, որ գնվել են Հիսուսի արյունով, նրանք շարունակ վերանորոգվող, նորոգվող մի կյանք պիտի ունենան,
Աստծո քարքի, Աստծո զորության համեմատ, Աստված թո մեզ առաջնորդի, ամեն։ Սիրելի եղբայրներ, քույրեր, ինչպես գիտեք, վաղը մեր ամբողջ հայ ժողովուրդը հիշատակելու է Եղեռնի 102-րդ տամյակը, եւ այսօր թե այս հիշատակի համար, եւ թե մեր շատ սիրելի Լիլիառատների հիշատակի օրվա կապակցությամբ մենք ուզում ենք մեր աղոթքը բարձրացնել առ Աստված, որ Աստված բոլորի հոգիներին անի հանգիստ եւ ողորմություն եւ մեզ մեղավորների շնորհի մեղքերի թողություն եւ տա Աստված, որ մեր կյանքի օրերը կարողանանք իմաստալից իմաստավորել եւ հասկանալ ինչի համար ենք ապրում եւ ինչով է կարեւոր մեր գոյությունը։ Եվ հիմա արդեն եւս մի կատարում ես կներկայացնեմ, բայց դրանից հետո կխոսենք Լիլիառատների մասին, իր ստեղծագործությունների մասին։ Բայց ուզում եմ, որ մինչ այս երաժշտություն, այս գեղեցիկ կատարումները, այս անթերի կատարումները լսելուց, փորձենք մեր սրտի խորքերը թափանցել։ Թող այս երաժշտությունը, թող առհասարակ արվեստը մեզ տանի Աստծո հետ երկխոսության։ Թույլ տանք, որ սրան միջոցով Աստված մեր սրտերի խորքից մեր հետ խոսի։ Հիսուսն ասաց, ուրիշ տեղեր, հեռու տեղեր մի փնտրեք Աստծո արքայությունը, ձեր սրտերում Աստծո արքայությունը։ Եկեք այս Աստծո արքայության կանչը մեր սրտի խորքից փորձենք այս երաժշտության ներքո լսել։
այսօր մենք այդ դրամատիկ մարդիկ ենք, մեզ ասում են վեր կարծեք խոսեք, ուրեմն խոսում ենք։ Ես մի քանի բան եմ ուզում պատմեմ։ 1978 թվականին Աստված մեր սրտի մեջ դրեց, որ մենք միսիոնարություն անենք Ռուսաստան, երևի միակ հաջող միսիոնարական գործունեությունն է։ Շատերը մտածում են, որ մենք գնում ենք ռուս եկեղեցու հավատացյալներին առաքելական դարձնենք։ Բայց ցնդաբանություն էր, մենք հեչ այդպես միտք չունեինք։ Եվ հետաքրքիր մի հատ դեպ պատմեմ ձեզ, բոլորը մեզ ուզում էին, ասեն դուք աղանդ եք, ես եք, մենք ինչ էինք անում։ Ասում էի, Աստված ինձ ասել է, որ մենք տարբերություններից չխոսենք։ Եվ սրանք իրանց դռները բացում էին։ Ջեմա հետ, որ գնում էինք Ռուսաստան, ավետարանչությունը շատ մեծացավ, չգիտեինք ինչ անենք։ Մենք երկեր ունեինք, որ ավետարանից էր, եւ այդ ավետարանի երկերը իրանց ասում էինք, մենք բարերը չենք հնարում։ Այս երկերն նայեք եւ օգտակար դուք էլ թարգմանեք։ Մոսկվայում կարողացան մոտ 10-12 լեզվով ահագին երկեր թարգմանեցին։ Չէ, նախ ռուսերեն էին թարգմանում, օրինակ միայն Սիրեսարժանի իրաքերը։ Դոստոյ ընչոյքը դի գնիգու է դուրսյած, իս գնիգիս էի սարված, Դոստոյ են դիպիչած, մենք չենք տարգմանում, որ մտեց վարպետ մարդիկ կային, թարգմանում էին։ Եվ այդպես ամբողջ Մոսկվան տակնու վրա էր եղել։ 80 թվի սկզբներին մեզ մի հատ տղա ասեց, ես գիտեմ, ձեզ քիչ են բռնում, որտեղ սա զարմանում են, որտեղ մեզ ձերբականը չեն ձերբականը, որտեղ համապատասխան մարմինները շատ էին զբաղվում։ Ասեցի, ինչ գիտես, ախպեր։ Ասեց, Մոսկվայում օլիմպիադա է, դրա համար ձեզ թողել են կապ, որ ժողովուրդների բարեկամություն խարացեք, ժողովուրդների բարեկամությունն էլ այդ միայն Սիրեսարժանի ամեն ցեղից, ամեն լեզվից, ժողովրդից ու ազգից բոլորը երկում են, որ մինչև հիմա երկում են, մեծ մասը չգիտեն են, որ երկա։ Այս քահանաներն ասում են, ձեր երկերը մենք ձայնագրել ենք, տանելու ենք մասնագետի մոտ, դուք եվրոպական երկեր եք երկում։ Այս մասնագետներն ասում են, եվրոպական երկերի հետ այս երկերը ինչ կապ չունեն։ Ասում են, ձեր երկերի հոլանդական ոնց էլ աղանդավորներին են իրանք ասում, նույն բառերն էին մեզ ասում։ Եվ այտենց չեմ ուզում երկարացնեմ, այս եղբարակցության բանը շատ տարածվեց։ Օրինակ 82-83 թվերին, որ գնում էինք, արդեն մոտ ջեմայի շատ էի խնդրում, ինձ ասում են, քեզ կնոջը թե գնում, ասում են, այդ տղամարդն առանց կնգը ու գնա։ Ոտեր մի քա աղջիկներ կանայք կային, գիտեք, եկեղեցում շատ էին։ Եվ սրանք ասում են, իսկ կինը ով, ասում են, կինը սա է ես։ Սրանք շատ էի զարմանում, որ մի հատ հայ կնգը հետ է գնա Մոսկվա, այնպես ոն չեն ժամանակ, պատկերացրեք 2-3 շաբաթ, որ մնայի, օրը 3 աղոթաժողով ունեի։ Ամեն տեղ 20, 30, 40, մինչև 50, 60. Այդպես բան Մոսկվայում չի լինում այդ տարիներին, անհնար, ֆանտաստիկ բան էր, որ մարդը իր տունը բացի, իր գվարդի իրան և 60 հոգի գան։ Եվ ասեց մեծ աղմուկ էր դուրս եկել, մի օր զանգ, մեր հեռախոսները երևի չեմ ամբողջ հիշում եք, թե չէ, հիմա առաջնես լավ են պատկերացնում։ Հեռախոս, այսինքն 10 անգամ զանգեին, կարող ամ մի անգամը միանը, հեռախոս ինչա։ Հիմա որ մի անգամ չի միանում, սա ներվայնանում են, ես ինչա բանա, այնվար սա որերով զանգում էին։ Մեկ է, մի հատ ասեց, ես Լիլիան եմ, եկել եմ Մոսկվայից, որ ձեզ տերամ, վայ Լիլիա ջան, ասի բարև ես, եթե ես վատացա, առանց ճանաչելու ջան ես ասեմ, ես եմ ինչ ես ասեմ, վերջը հանդիպեցինք, բայց նկարիչ եմ բանեմ, ես եմ ենեմ, արդեն ասել էին, որ դեզ շատ հայտնի նկարիչա, չեմ ան տեսագրականը կարծածով եք արդեն չէ, 61-62 թվին 3 մեծ ավանգարդիստ նկարիչներից ռուս մեծ էր։ Հետո երբ որ ապաշխարեց, այդ իր 5 գործերը ոչնչացրեց, ես ուզեցի ձեռք բերեմ, չկարողացա։
Ուրեմն այս աղջիկը եկավ, մեզ ասում է, ես հրեա եմ։ Ուր գնում է, ասում է, ես հրեա եմ։ Ու շուտ ասես, գրկում են սրան, գալիս են, վայ հրեա ես, գիտես հայերի ու հրեաների ճակատագիրը նույնն է, շուտ դա ասում, գիտեք։ Գնում են գյուղերը, որ իմանում են հրեա եկե, մեզ չէ, բայց սրան տանեմ Սեվանի գլուխը նստացնեմ, բայց ձեր ցավը տանեմ, դուք մենք նոր որ իմացել ենք եղել կա 65 թվականից են հայերն իմացել չեմ ապտերյակ եք, թե չէ միջև է չգիտեին մեր ժուրդ ուր եղել նարվել։ Ուրեմը մենք ձեզ սիրում ենք, որովհետև դուք մեր նման տանջվել եք, չաչարվել եք, ես եք արե, են եք արե, են եք արե։ Ուրեմ եք գալիս ենք աղոթաժողովի Լիլիայի հետ, եսի վեր կացավ մի հատ բան պատմեց։ Ասեց, ես մի հատ ատեց ունեի, հայր, քահանա, ես նրան ասում եմ, դուք ոնց որ մեռել եք, հին բաներ եք կարդում, նա նորմալ չկա հեչ, ավետարանը ինչ-որ իրանց գրապալով եք կարդում, ես ինչ եք մեզանը, մեզ ուզում եք հին տանեք, 100,000 տարի առաջ, բայց մենք նոր մարդիկ ենք, բան, ասի շատ ասենց խոսում, դե հայտի մարդեր, ռիսկ էին ասում, ձենը կտրի էր միարի, ես սրանց այդ ատեցը, Սուրբ հայրը, սրան ասում է, լսել եմ, Հայաստանում մի հատ խումբ կա, գնա ընդեմ մի քիչ հանգստացի, դու չես հանգստանում։ Ի իրա պատմացնեմ ձեզ պատմում, այն ժամանակ վիզա չունեինք, ասում է, ես եկել եմ աղոթատեր, նայել եմ մարդկանց երեսին ու լցվել եմ Սուրբ Հոգիով։ Ձեր խումբը ինձ օգնել է Սուրբ Հոգիով լցվելու։ Ես այդ ժամանակ եմ հասկացել, ով Աստված, ինչ այ ու այլը։ Ինքը բաց սովորություններ են ուներ, ծխով էր, հետո ծխելը թարգեց բան։ Այսինքն, այդ իրա դաստիարակությունը մեծ էր, որ ռուս աղջիկ էլ է, ռուսկին, ծխելն է ինչ է, լավ բան։ Մենք շատ վատ էինք վարվում, որտեղ մարդը սարկաշ չի ծխախոտի ծուխը ընդունելու համար։ Եվ սա զարմանում էր, որ մենք փողոցներում խոսում ենք մարդկանց ավետարանից, տրանսպորտում ենք խոսում, ու գնում խոսում ենք, մարդիկ լիքը հարցեր ունեն, մենք չենք ասում, դու հետամնացես, չես հասկանում, ես գիտնական եմ, հասկանում եմ, աստվածաբան եմ, շորս միշտ ունի ես եւ այլը, այսինքն մարդիկ տեսնում են, որ ոնց որ աստված պաշտությունը ձևական բնույթ չի, ապա իրականություն է, եւ ես իրականությունը ներգործում եմ բոլորիս վրա։ Մի երկու բան պատմեմ ձեզ, ուրեմն ինք եկա 2006 թվին, 2012 թվին ըստվելի քարոզեց, շատ ոգևորված էր, շատ էր մեզ սիրում։ Եվ այս իրա գալու արդյունքը էլ էր, որ շատ քահանաներ սկսեցին գալ, սա ապշել էր, այն մտավորականի վերնախավն էր էլի Ռուսաստանի, պատկերացրեք Մոսկվայի կենտրոնում տուն ունեցող կին, որը մի հատ էլ արվեստանոցում էր, մեծ բան էր էլի սրա, այո։ Եվ ես իրա անդավառությունը, որ Երևանից գնաց ընդեմ պատմեց, սա Մոսկվայի ֆոտի էր հանել, թե վեր կա, ինչ եք նստեցնել, վեր կացեք գնացեք Երևան։ Նանանք Ղարաբաղյան շարժումից հետո, որ եկան, անիս էին օդանավակայանիշնում, ասում է, դուք ազատության հույր կա ձեր մեջ, դուք ազատ եք, դուք սովետից պրծել եք, լավա, որ մեռավ պրծար, դե չէ հիմա գարկ ասերակ, արդես հայերը սաղ սկսել են սովետը սիրել, մեղա ասած է բռնապետությունը, որ միշտ Հիտլերին ասում են, դու 6 միլիոն հրեակոտորիր, այլանդակես, մի միլիոն գերմանացի ինվալիդ մարդկանց վրե չեմ անտերյակ է, դե չէ, վրե սպանել է վառարաններում, ասլա մարդը հաշմանդամ չտի, եթե դու հաշմանդամ ես, ուրեմն ազգի դավաճան ես, վառել է, էհա, այդ Հիտլերը տենց արեց, բա հայր է ինչ արի, սովետներ 30 միլիոն մի անգամ, մինչև 60 միլիոն մարդ է սպանել իրակի, մենք այդ բաները սահացնենք, ոչինչ, ոչինչ, մենակ քոլերս կուշտնի, թեկուս տուալետը կեղտի մեջ ընդնի։ Վերջը, ես աղմուկի վրա շատ քահանաներ եկան, շատ հոգևորներ եկան եղբայրակցից։
պատմություն, մասնակցեցին էստեղ, այն օրը եղբայրակցության պատմությունն եմ գրել, այս ասածուն երբ որ թաղմանը, պատվիրակություն ունեինք Բեյրութից, պատվիրակություն ունեինք Մոսկվայից, քահանաներ, բաներ, բարձրաստիճան, հոգևորական, այստեղ շուտ ասում են, իսկ մարդը խեղճ ու կրակ կոշկակայ մարդը, 86 տարեկան, հա, մահացել է, իսկ Մոսկվայից քահանաներ են եկել թաղմանը, Բեյրութից պատվիրակություն է եկել, իսկ ո՞վ է այս մարդը, իրոք, մենք մեծ մարդիկ, մարդկանց մասին շատ հետո ենք իմանում։ Ուրեմ ես բանը ինչ արեց ես լիլյակն էր, լիլյակ գույրը։ Ինքը ոտքի հանեց և եղբայրակցությունները սկսեցին օրինականացվել, տարածվել Ռուսաստանում։ Չեմ ան հիշում եք մի օրը շատ արագ մոռանում ասում դայթը։ Սումգայթի դեպքերն եղան, Բաքվի դեպքերն ինքստեղ էր, շատ պատեր էր, շատ վատ, ասպես ոնց Սովետում բռնեն, մարդում վառեն, հրապարակում, դիակների կույտ սարկեն, վառեն ու ոչ ոք չասի դրա մասին, շատ ասվել էր, չեմ ապ, տեպյակ եք դե չէ, Բաքվում և Սումգայթում հազարավոր, տասնյակ հազարավոր հայր, հայրեցին, այդ ժամանակ եղբայրակցությունը շատ ակտիվ էր, Լիլյան էլ հետը, ինքը ակտիվ գնում էր այդ բանը, օրինակ է դեկան Մայա Արմենիա, չէ, այդ ամսագրի մեջ, այդ գիրքը մենք ուզում ենք տպագրենք, եվ ես տարտանում, որ լուրի առաջ ասար, որ տանենց, տարտանես, ուրեմը եթե չտպենք, ուրեմ մեղավորը աստիկ լույնը, ուրեմը մենք ասեց մի հետաքրքիր բան, այս վերջի տարիները որ եկա, միան բանը ուզում եմ պատմեմ, այս ասեց, միան հեռու եկեղեցի գնան, չեմ անան, հարիճը մեր ուր էր գնացինք իրա հետ, ինկեր է աղջիքներ էին հավատված, ես սկսեցի սրանց ավետարանից խոսած, ինձ ավետարան, համեր, ձեր մեջ ավետարանչության ոգին չի մերնում, դուք նույնն եք պարկ աստոսես կանգնեց եկեղեցում կարգ տվեց բան, մեզ ոգևորում էր, որ ավետարանը միշտ կարոս է։ Եվ ես բանով մենք շնորհակալ ենք աստծից։ Ավետարանչությունը Ռուսաստան ինչով ավարտվեց։ Այսօր մեր անունը ոչ ոք չգիտի, շատ քչերը գիտեն կամ որոշ շատ չգիտեն, բայց ավետարանչությունն ավարտվեց, որ ռուս ամեն եկեղեցում էս բրածվում էր։ Եղբայրակցության պատմությունից մի հատ դեպք պատմեմ, բրածվոններ Ռուսաստան միշտ են եղել, բայց նրանք զինված խմբեր են եղել, որ եկեղեցին պահպանել են, բայց ոգևոր խմբեր չեն եղել, բայց այսօր օրինակ ընդեկար Ածեց Գեորգին, Ալեքսանդր Միխայելիչը, սրանց նախաձեռնությունով մենակ իրանց եկեղեցին 250 եղբայրակցության աղոթաժողով ունի, սրանք շատ մեծ թվեր են, և աղոթաժողովներ ունեն Միջինասիայում տարբեր քաղաքներ, դա մեր ձեռքբերումը չի, ուղղակի Աստված մեզ օգտագործեց իր փառքը աշխարհին տարածելու համար, փառք Աստծո։ Եվ ես շատ եմ խնդրում, որ այսա երկբայրները, երկբայրքույրերը կարելի է գնան տնվագեն բան, այս բաները մեկիկ-մեկիկ նաև շատ լուրջ նկարներ են, իրա ստեղծագործություններ են, այս մեր չափերովը բնագրեր են, և ես բնագրերը շատ ուզեմ, որ դուք ուշադիր նայեք սրանք Աստծո փառքի արտահայտությունները։ Ինքը տարօրինակ ոճի նկարիչ էր, ես շատ էի խնդրում, որ մի դեպք պատմեմ ու ավարտեմ, շատ էի խնդրում, որ իր աբստրակտ նկարները ցույց տա, որտեղ այդ իր ոճն էր, ասեց, ամաչում եմ էլ քեզից, մի նայեր ու գնացել բառում էր հետո իմացա։ Մի օր խոսում էր, ասեց, ունակ Այվազովսկին լավ նկարիչ չի, ինքը ասեց, մանր էր ալիքները նկարել է բառման, ասի, բայց գիտես ինչ կա մեջը, ասեց, ինչ կա, դե բանեք կտե, ասի, ես Այվազովսկին շատ էի սիրում, ես գնացել եմ գրեմ իր այդ 300 ստեղծագործությունը նայել, ասեցի, դու տեսել ես այդ նավակոծությունից հետո
կայմը սենց դրած, հասմա վրեն մարդիկ ման, դե անգիր գիտեր, ասի, բայց այդ կայմը խաչի նման է, մարդը հրկության տեղ չունի, մենակ խաչ է, եսի քարոզը, այվազոցկի, այվազոցկի ծովաննկարի իչ հասկացան, բայց ինքը քարոզում է, ես աշխարը ծովը, բոլորը դիկործանեն, մենակ խաչի վրա կա հրկություն, Տերը թող իրա հիշատակը վարպահի մեր սրտերի մեջ։ Միատ էլ բան ասեմ, որ այսօրվա մյուս աղոթքները մեր մի քիչ ավելի համովրել են։ Ուրեմն, երբ որ 2015 թվականին Եղեռնի 100-ամյակը լրացավ, հայ եկեղեցին ապրիլյան զոհերի մեծ Եղեռնի հիշատակ չի անում։ Ինչ անում, ով այժմ սրբերի բարեկեցություն, մրցակ, նրանք սրբերի կարգն են դասվել։ Սրա հետ մի հատ դեպք էլ պատմեմ, ավարտեմ, մի քիչ շատ եմ խոսում, պիզայացել եմ, չեմ կարող դաշտակեմ, կներեք։ Ուրեմն ես, երբ որ գրում եմ եղբայրակցության պատմությունը, ես իմանում եմ մի քանի տասնյակ մարդիկ են մահացել եղբայրակցության 95-96 թվականի կուտուրածից, հետո այդ գերմանական արխիվները թարգմանեցին, ուղարկեցին մեզ, ի՞նչ 10-20 հարյուրներով, ուրեմն բոլոր կանանց գյուղի, որ աղոթքներին մասնակցել են, խաչել են, ոչ թե մի մասին, բոլորին, ի՞նչ է եղել այդ խաչելու պատճառը, գրանցված է եղել հետևյալը, նրանք աղոթքի ժամանակ դեմքերը լուսավորում, ես ոնց անեմ, որ աղոթքանեմ, դեմքը չլուսավորվի։ Այսինքն մահանան քրիստոնեականները, սրանք Քրիստոսի նահատակվածներ են, հավատքով և սրբությամբ ի Քրիստոս ընջեցյալ մեր եղբայր քույրերի բարեխոսությամբ թող Աստված մեր երկիրը օգնի։ Thank you.
Կամերը կնայենք, մի փոքր հյուրասիրություն ենք, որի ընթացքում կխնդրենք, որ արթնենք, նորից նվագենք։ Ուրեմն, մի պատմություն կհայտնի Աստվածաշնչից, որը բոլորիդ երևի ծանոթ է։ Երբ Հիսուսը խաչի ճանապարհն էր անցնում, կոչվում է Վիա Դոլորոսա, խաչի ճանապարհ, և երբ գնում էր, տարեց կանայք, այդպես կանայք էին կանգնած, ովքեր լաց էին լինում Հիսուսի համար, և Հիսուսը մի խոսք է ասում այդտեղ, որը ես հիշում եմ, երբ երիտասարդ շատ ավելի երիտասարդ տարիքում կարդում է, ինձ թվում է շատ կոպիտ խոսքեր են։ Ասում է գնացեք, ասում է ձեր զավակների վրա լացեք։ Եվ այսպես մի տեսակ չէի հասկանում, ինչ է Հիսուս ուզում ասի, որովհետև իր կյանքը ու իր մահը լրիվ իմաստավորված է։ Եվ այս խոսքերն ասելով Հիսուս ասում է լացեք նրանց համար, ում կյանքը բոլորովին իմաստ չունի։ Եվ շատ հաճախ մենք ես ինքս էլ եղեռնի մասին կլինի հրեական, եղեռնի հայկական, եղեռնի այս ֆիլմերը նայելուց սիրտը շատ է ցավում, կարծես լացս գալիս է, երբեմն հուզվում լացել եմ լինում, բայց հիշում եմ Հիսուսի այս խոսքերը, արդյոք ում վրա է պետք լացել։ Եկեք ամեն մեկս, չասենք այն կողքինին, անհավատներին, ամեն մեկս մեր կյանքը քննենք, այսօր մենք ում վրա պիտի լացենք։ Այս սրբադասված մարդկանց վրա, ովքեր գիտեին ինչի համար էին մեռնում, թե մեր կյանքերի համար։ Այսօր մենք հետինից հետինն ենք դարձել, որպես առաջի քրիստոնյա ազգ ամենավերջն ենք գնացել ասել։ Այսօր եկեք հասկանանք, ում վրա պիտի իրոք լացենք, ու եկեք լացենք մեր մեղքերի համար։
սրտան, սղճանք, ապաշխարենք, մեր երկրի համար քավություն ու թողություն խնդրենք։ Ես վերջերս անցնում ենք մի հատվածով ու նայեցի սենց աղբեր չորս կողմը, ու ասեցի Տեր, ես մեր սրտի աղբերն ա դուրս եկե, մեր փողոցները լցվեն, ներիմ են ողքերը Տեր Հիսուս Քրիստոս։ Եվ ուզում եմ մի բան պատմել, 19 տարեկան է, երբ գնացի Լեհաստան, Օսվենցիմը դա համակենտրոնացման ճամբար է, եւ ասեցին ուզում ես գնանք Օսվենցիմը տեսնենք, եկել ենք հազիվ մի անգամ Լեհաստան, ես էլ տենց քաջացա, ասեցի հա գան վաղոնց պատմական բանա, տեղա, վայրա, հետո ոնց է չլինի, գլուխ կգովեմ որ եղել է։ Եվ երբ որ գնացինք, հասանք մուտքի մոտ, ես տեսա, որ ես ի վիճակի չեմ մտնել։ Հետո իհարկե, այդպես հեռուստատեսության բանով ինչ-որ դրվագներ տեսել եմ դերսում, ինչ տեղեր կան, բայց դա զարհուրելի մի վայր է, մահվան մի վայր է, դաժանությունների բռնարարքների մի վայր է։ Եվ Լիլիան մի հետաքրքիր խոսք ունի, ասում է, Աստված բ օրինացում, ասում է, ես քո առաջ դնում եմ կյանքը եւ մահը։ Շարունակությունը ինչ ասում, օրհնությունն ու անեծքը։ Մենք ո՞րն ենք ընտրում, կյանքը թե մահը։ Հիսուսն ասեց մեր ամեն վատ խոսքով, որ դիմացինին վիրավորում ենք, սպանում ենք, մենք մահն ենք ընտրում, թե կյանքը։ Եկեք այսօր ամեն մեկս մեր սրտերը քննենք։ Գիտեք, մի շատ հայտի հայկական երգ ասում է, ո՞ր էի Աստված, ո՞ր էի Աստված, երբ ես էի լինում, ես էի լինում, եւ շատ հաճախ ես գենոցիդ տեսած, ողբերգություն, անձնական, ազգային ողբերգություն տեսած մարդիկ ես հարցը շատ են բարձրացնում, ո՞ր էի Աստված։ Գիտեք, մյուս կրոնները չգիտեմ ինչ կպատասխանեն, բայց խաչի վրա եղող Քրիստոսը պատասխանում է, որ ես ձեր կառապանքի մեջ եմ, ես ձեր հետ համակենտրոնացման ճամբարում եմ, կախաղանի առաջ, կրակի կույտերում, ամենտեղ ես եմ, եւ խաչի վրայի Քրիստոսը դառը դաժան պատիժ կրած մեր մեղքերի համար տեսած, այդ պատիժը կրած Քրիստոսը հենց մեր կառապանքի մեջ է։ Չգիտեմ, որդ ինչով եք անցնում, բայց միշտ հիշեք, որ մեր տաղապանքի մեջ Քրիստոսը կա։ Եվ դա այն Քրիստոսն է, որ մեծ ագույն, տանջանքը, չարչարանքը եւ անտեղի մեր մեղքերի պատիժը, ոչ թե իր մեղքի, որտեղ ինքը մեղք չունեն, մեր մեղքերի պատիժը իր վրաքնեց։ Եվ Լիլիան այստեղ պատկերներ ունի, ինքը այստեղ ներկացված այլ գրաֆիկական գործերը, ինքը շատ ավելի ուրիշ գործեր ունի, մի շարք կա, որ կոչվում է աստվածաշնչային ժողովուրդ, այսինքն աստվածաշնչի տարբեր հերոսներ է պատկերել, եւ հետո երբ տարիներ հետո ինքը Օսվենցիմ է այցելել այդ համակենտրոնացման ճամբարը, ինքը արդեն պատկերել է նույն աստվածաշնչային ժողովրդին, արդեն համակենտրոնացման ճամբարներում եւ արդեն այդ տառապանքի մեջ։ Հոլոկոստ բառը ինքը նշանակում է սուրբ գրային տերմինն է, ողջակիզում։ Դա հիշում եք, որ զոհին էին ողջակիզում, եւ այս հրեական գենոցիդը այդպես կոչվեց, կոչվեց Հոլոկոստ ողջակիզում, որովհետեւ այդ հրեաներին ողջ-ողջ այդ գազախցիկներից հետո տենց ամբողջովին այրում էին։ Եվ այս Օսվենցիմ այցելելուց հետո արդեն իր այդ շարքը փոխվեց, մենք փորձել ենք այստեղ Լևո Եղբոր հետ դասավորել այնպես, որ դուք տեսնեք աստվածաշնչային այդ իր գործերը եւ հետո այդ համակենտրոնացման հետ տարված այդ զուգահեռ նկարները։ Էլի մի բան ունեի ասելու։ Ուրեմն Լիլիան պատմում է իրենց քահանայի մասին, հայրիկը այստեղ կրճատ պատմեց, ուզում եմ մի փոքր ավելի ծավալուն պատմել, ասում է նստած էին եւ այս պրովոսլավ քահանան, ինքն էլ պրովոսլավ եկեղեցու անդամ է Լիլիան, ասում է գողում էր, ասում է մեր պրովոսլավ եկեղեցին մաքուր ոսկի է, հալոցով անցած սենց զտված ոսկի է, բան, եւ ասում է շատ գովեց, գովեց պրովոսլավ եկեղեցին, ասում է ես սենց նստած նեղված, ասեցի այնքան ոսկի է, որ ես ոսկիների մեջ սոված եմ։ Այս քահանան ասել է Լիլիա, հոգիս հանեցիր, արի կլինի դու գնա Հայաստան, ցենց հոգիս ազատեմ էլի քեզ, այդ գնա Հայաստան, լսել եմ որ շատ կենսունակ մի խումբ կա Հայաստանում, որ այդտեղ հնարավոր է դու քո այդ հոգևոր սնունդը ստանաս։ Մենք փոքրիկ երկիր ենք, մենք ճիշտ է, մեզ շատ ենք գովում, ցենց ու գտնում ասում ենք սա էլ է հայ, այն է հայ եւ այլն, մենք փոքրիկ երկիր ենք, բայց Աստված մեզ ուրիշ կոչում է տվել, եկեք ինչ կոչում մեզ չի տվել դրան չձգտենք։ Մեզ տվել է փոքրիկ, բայց շատ կարևոր կոչում, այդ մեր փոքրիկ եւ կարևոր կոչման մեջ հավատարիմ լինենք։
Եվ Լիլիան մեր ընտանիքի շատ մեծ բարեկամն է եղել։ Ես փոքր տարիքից նրան ճանաչել եմ, ինքը անձնական ողբերգություն տեսած է կինել։ Շատ վաղ, երբ իր փոքրիկը դեռ փոքր տղա էր եղել, մահացել էր ամուսինը, հետո տղան ամուսնացավ, թոռնուհի ունեցավ Լիլիան, եւ տղան էլ երիտասարդ մահացավ։ Այսինքն, երբ ինքը տառապանքի մասին խոսում է, դա այնտեղ վերացական խոսքեր չեն, դա անձնական կյանքի ու փորձառության միջով ասված խոսքեր էին։ Եվ իր մեծ առանձնահատկություններից մեկն էլ նա էր, երբ որ ինքը այսպես բանավոր խոսում է, մի օր ասեցի, հայրիկ շատ եմ միանում, երբ որ Լիլիան խոսում է, ասեց, աղջի ինչ ես խոսում, ասեց, Լիլիան ոնց խոսում է, ինձ էլ նկարում է, ինքը տենց իրա նկարչության ձևով խոսում էր, երբ որ ինքը պատմում էր, դու այդ պատկերները ամեն ինչը տեսնում էր։ Չգիտեմ, այս մեծ պատիվ ա եղել մեր եղբայրության համար, որ մենք նման բարեկամ ենք ունեցել, եւ ինքը դասախոսություն կարդալուց գրել է մի մեծ հոդված, այստեղ կա մեկը դրանից, մյուսը չենք գտել, որ տեղադրենք, մեկը կոչվում է Մայա Արմենիա, մեկն էլ կոչվում է Արմենիա Լյուբով Մայա։ Այդքան ինքը սիրում էր մեր երկիրը, կիսում էր մեր հետ մեր վիշտը, մեր ուրախությունը, եւ ինչպես արդեն ասվեց, ինքը տենց շատ խրախուսում էր, որ լավ բանի մեջ հավատարիմ լինենք, եւ թող իրա այս մեծ հավատը արմեր ժողովուրդը մեր երկիրը իրականանա եւ վառ մնա իրա հիշատակը, եւ թող այսօր իրա սիրտն էլ ուրախանա այստեղ հնչած մեր ավելքները։